Ռուսաստան կատարած այս ընթացքում այդ թեման մի քանի անգամ քննարկվել է եւ այնտեղ նույնիսկ սպասում կա, որ մեր ծավալները կավելանա, որովհետեւ Ռուսաստանի մեր գործընկերները շուկան հագեցնելու հետ կապված խնդիր ունեն եւ հույս ունեն, որ մենք իրենց այդ հարցում աջակցություն կցուցաբերենք։ Իհարկե պետք է հստակ դերաշխավորել, որ մեր արտանաց ապրանքը սանիտարական կանոններին ճշգրիտ համապատասխանի։